Հաղթանակած Քրիստոսի հաղթանակած զինվորին խորագրով ծրագիր է նախաձեռնել Տահույսի թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը։ Ապրիլի 24-ից սկսած 50 օր շարունակ հոգևորականներն այցելելու են մարզի սահմանագծում կանգնած զինվորին, փոխանցելու նրանց հարության ավետիսն ու օրհնելու հենակետերը։ Մինչ հենակետ հասնելը նախ սահմանամերձ Մովսեսի Սուրբ Աստվածածին եկեղեցում նախաձեռնության մասնակիցները կիրակնօրյա պատարագի մասնակցեցին, որ մատուցեց տեղի հոգևոր հովիվ Տեր Աբել քահանա Քարտաշյանը։ Մովսես համայնքը կարծես հակառակորդի ափի մեջ լինի։ Գյուղացիները հպարտանում են, որ իրենց համայնքի կենտրոնում գտնվող եկեղեցու զանգերի ձայնը լսելի է հարևան ադրբեջանական գյուղում։ Պատարագին հաջորդեց զատկական միջոցառում, որ նախաձեռնել էին կիրակնօրյա դպրոցի սաները։ Սահմանապահ Մովսեսցի երեխաների առօրյան մինչ կիրակնօրյայի ստեղծումը սահմանափակվում էր միայն դպրոցով։ Այսօր արդեն կարևոր ու առանցքային դեր ունի կրթօջախը երեխաների զբաղվածության ու հոգևոր գիտելիքներ փոխանցելու առումով։ Սահմանապահ կյանքը ի՞նչ կստանաս։ Առաքինությունը մարդկանց կյանքին կմտնի։ Կեսօրից հետո հաղթահարելով ճանապարհների դժվարությունները հոգևոր հայրերը հասան սահմանային հենակետեր։ Հայրենիքն սկսվում է սահմանից, ասում են հոգևորականներն ու ավելացնում. Կարևոր է, որ սահմանին կանգնած զինվորն զգա, որ մենք իր կողքին ենք ցանկացած պահի, ինչն առավել է ոգեշնչում ու գոտեպնդում նրանց։ Մեր եկեղեցու կարգի համաձայն զատկից հետո ավանդաբար հոգևորականները հավատացյալների տներ են այցելում տնօրինի ծառայողության։ Բագրատ Սրբազանի խոսքով այսօր առավել կարևոր նշանակություն ունեցող տներ, քան սահմանագոտու ողջ երկայնքով գտնվող զինվորական կացարաններն ու խրամատներն են, չկան։ Միայն Տավուշի մարզի Բերդի շրջանը 186 կիլոմետր սահման ունի Ադրբեջանի հետ։ Թեև կրակոցներ հաճախ են լինում, բայց դա չի կոտրում սահմանը պահող Տավուշեցու ու հատկապես զինվորի ոգին։ Այսօր սահմանային բոլոր հենակետերում զինվորներն իրենց ձեռքով մատուռներ են կառուցել։ Բագրատ Սրբազանը խոստացավ առաջիկայացին օծել այդ մատուռները։ Օրն այսքանով չավարտվեց։ Արդեն ուշ երեկո էր, երբ հոգևոր հայրերը որոշեցին ետդարձից առաջ աղոթել Չեզոք գոտում հայտնված մեր հավատքի լուսավոր անկյուններից մեկում՝ Խորանաշատում։ Սահմանից մոտ 70 մետր հեռավորության վրա է գտնվում հակառակորդի հետ անմիջական շփման գծում։ Թեև վտանգը մեծ է, բայց հոգևոր մեծ պահանջմունքը հետ չկանգնեցրեց ուխտավորներին։ Ողջ ընթացքում մեզ ուղեկցում էին սահմանապահները։ Ծնկաչոք հոգևոր հայրերը Տեր ողորմյա հնչեցրին գրչության կենտրոն հանդիսացած վանքում։ Աղոթքն առավել ուշ տվեց ուխտավորներին, որոշեցին օրն ավարտել վանքի տարածքում բացված սեղանի շուրջ։ Մի քանի մետր այն կողմ կանգնած ադրբեջանցի սահմանապահներին հաստատ լսելի էր հայրենասիրական խրոխտ երգերը, որ արագ տարածվեց սահմանի ողջ երկայնքով։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Երկիրն Այսօր, Տավուշ։